Ապրիլի 25-ին ժամը 17:45-ին ոստիկանության Թումանյանի բաժին ստացվել է հաղորդում 911 ծառայությունից։ Հայտնել են, որ Ալավերդի քաղաքում երեխա է ընկել դեբետ գետը։ Մեկնած օպերատիվ խումբը պարզել է 2 տարեկան աղջնակի ինքնությունը։ Նրա 31-ամյա մոր հայտարարության համաձայն իր անզգուշության հետևանքով առանց հսկողության մնացած երեխան Ալավերդու Փիրուզյան թաղամասի երկաթուղային կամրջի հարևանությամբ գտնվող դեբետ գետի երկայնքով ձգվող գազատար խողովակի վրա նստած դիրքից ընկել է գետը։ Փրկարար ծառայության մարզային փրկարարական վարչության որոնողափրկարարական միջոցառումներին միացել են ոստիկանության աշխատակիցներ, նաև տեղի բնակիչներ։ Ժամը 18:30-ի սահմաններում մոր նշած վայրից մոտ 1 կիլոմետր հեռավորության վրա դեբետ գետում որոնողական աշխատանքներին մասնակցող քաղաքացին հայտնաբերել է անգիտակից աղջնակին։ Նա տեղափոխվել է Ալավերդի բժշկական կենտրոն, ապա Վանաձորի հիվանդանոց, որտեղից էլ Երևան Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն։ Վանաձորի ճանապարհին երեխան ուշքի է եկել և ըստ նախնական տվյալների նրա կյանքին այլևս վտանգ չի սպառնում։ Որոնողափրկարարական աշխատանքի բարեհաջող ավարտից հետո էլ, սակայն, ոստիկանների միջոցառումները չավարտվեցին։ Հարկավոր էր ճշտել միջադեպի բոլոր հանգամանքները և ճշտեցին։ Ոստիկանության Թումանյանի բաժնի քրեական հետախույզների ձեռնարկած լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում նույն օրը ժամը 21:30-ին սպանության փորձ կատարելու կասկածանքով Ալավերդի քաղաքի դեբետ թաղամասից բաժին բերման ենթարկվեց երեխայի մայրը։ Նա հաղորդում տվեց, որ ժամը 17:10-ի սահմաններում ապօրինաբար կյանքից զրկելու նպատակով ինքն է իր մանկահասակ դստերը 3-4 մետր բարձրությունից գցել գետը։ Այնուհետև նրան են մոտեցել պատահական անցորդներ, որոնց նա հայտնել է, թե երեխան ընկել է գետը։ Այդ անձինք էլ ազանգել են 911։ Դեպքի արդի ոստիկանության Թումանյանի բաժնում հարուցվել է քրեական գործ սպանության փորձի հատկանիշներով։ Մայրը ձերբակալվել և տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր։ Քրեական գործը ոստիկանությունից փոխանցվել է տարածքային քնչական մարմնին։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ապրիլի 21-ին 102 ծառայություն զանգահարած քաղաքացուհին հայտնում էր, որ անցած օրվա ընթացքում Հայփոստի ջերմուկի բաժանմունքից գողություն է եղել։ Բաժնից դեպքի վայր մեկնած օպերատիվ խմբի նավակ օպերատորը հաղորդում տվեց, որ զինծառայության ապահովման հիմնադրամի հանգանակության ալկղից փող են գողացել։ Նա հավելեց նաև, որ մոտ 10 օր առաջ իր սեղանի դարակից էլ անհետացել էր 28,000 դրամ, ինչի կապակցությամբ, սակայն, ինքն իրավապահներին չէր դիմել։ Ջերմուկի ոստիկանները մանրակրկիտ ուսումնասիրեցին բաժանմունքի ողջ տարածքը, ոչինչ վնասված չէր, անգամ մուտքի դռան կողպեքը։ Մնում էր ենթադրել, որ դուռը բացել են հարմարեցված բանալիով, այն էլ 2 անգամ։ Ձեռնարկվեցին օպերատիվ հետախուզական միջոցառումներ, որոնց արդյունքում բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման խմբի ծառայողները ստացան տեղեկություն, որ հափշտակությունները կատարել է 17-ամյա մի պատանի։ Ահազանգի հաջորդ օրը նա ներկայացվեց ոստիկանության ջերմուկի բաժին և խոստովանեց 2 գողությունն էլ։ Պարզվեց նաև, որ բանալին ոչ թե հարմարեցված էր, այլ ավելի ճիշտ համընկած։ Զարմանալի զուգադիպությամբ տղայի տան բանալին բացել էր նաև Հայփոստի բաժանմունքի դուռը։ Անչափահասը հանձնվել է ծնողների հսկողությանը, դեպքի հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության բազումի բաժնում տեղեկություններ էին ստացվել, որ Սպիտակ քաղաքի 37-ամյա մի բնակիչ Վանաձորում գողություններ է անում։ Ձեռք բերված տեղեկությունների իսկությունը ստուգելուց հետո ապրիլի 20-ին կասկածվողը Սպիտակի Ավետիսյան փողոցում հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց ոստիկանության բազումի բաժին։ Պարզվել է, որ նա 2021 թվականի հուլիսից մինչև 2022 թվականի մարտ ամիսը Վանաձոր քաղաքի 5 խանութից գաղտնի հափշտակություններ էր արել։ Թիրախը խանութների ապրանքները չէին, օգտվելով աշխատակիցների անուշադրությունից կամ դրամարկղի փողներ գողանում կամ նրանց պայուսակներն ու դրամապանակները։ 37-ամյա տղամարդը տվել է խոստովանական բացատրություն, ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, դեպքերի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը հայտարարում է Պարեկային ծառայությունում պաշտոնի նշանակվելու նպատակով ոստիկանության կրթահամալիրում ուսուցման համար միասնական ընդունելություն մրցույթ։ Ընդունելության համար կարող են դիմել ինչպես ոստիկանության ծառայողները, այնպես էլ առնվազն միջնակարգ ընդհանուր կրթություն ունեցող Հայաստանի Հանրապետության 18-ից մինչև 35 տարեկանային քաղաքացիները, որոնք իրենց անձնական հատկանիշներով, առողջական վիճակով և ֆիզիկական պատրաստականությամբ ունակ են կատարելու ոստիկանության ծառայողի պարտականությունը։
ընտրությունները։ Ոստիկանության ծառայող չհանդիսացող անձանց ընտունելությունն իրականացվում է նախնական մասնագիտական կրթական ծրագրով։ Ուսուցումն իրականացվում է արկա ուսուցման ձևով պետական պատվերի շրջանակներում անվճար։ Նախնական մասնագիտական կրթական ծրագրով սովորողները ոստիկանությունում ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 3-րդ հոդվածի առաջին մասի համաձայն համարվում են ոստիկանության ծառայողներ եւ նրանք ուսման ողջ ժամանակահատվածում ստանում են վարձատրություն Հայաստանում նվազագույն ամսական աշխատավարձի չափով։ Ոստիկանության ծառայողների մրցույթն իրականացվում է լրացուցիչ կրթական ծրագրով։ Ուսուցումն իրականացվում է արկա ուսուցման ձևով անվճար։ Լրացուցիչ կրթական ծրագրով սովորող ծառայողները ուսման ողջ ժամանակահատվածում ստանում են ուսման նպատակով գործուղված ոստիկանության ծառայողների համար օրենքով սահմանված աշխատավարձ։ Ուսուցման տևողությունը 5 ամիս է։ Շրջանավարտներին շնորվում են ոստիկանության կոչումներ եւ նրանք նշանակվում են Հայաստանի ոստիկանության Պարեկային ծառայության պաշտոններում։ Ծառայության վայրերը՝ Տավուշի, Արագածոտնի, Կոտայքի, Գեղարքունիքի մարզերը։ Դիմողների փաստաթղթերն ընդունվում են Հայաստանի ոստիկանության կրթահամալիրում՝ քաղաք Երևան, Ծովակալի Սակովի պողոտա 29, Սույն թվականի փետրվարի 28-ից ապրիլի 29 ներառյալ, բացի շաբաթ եւ կիրակի օրերից։ Ժամը 9-ից 13-ը եւ 14-ից 16-ը։ Ոստիկանության ծառայողները մրցույթին մասնակցելու համար զեկուցակները պետք է ներկայացնեն Սույն թվականի փետրվարի 28-ից ապրիլի 29-ը ներառյալ ընդունելության համար պահանջվող փաստաթղթերի ցանկի ընդունելության եւ մրցույթի պայմանների մասին մանրամասն տեղեկությունների համար կարող եք այցելել ոստիկանության կրթահամալիրի պաշտոնական կայք www.edupolis.am կամ զանգարել հետեւյալ հեռախոսահամարներով 010-77-80-33 ոստիկանության կրթահամալիր, 011-58-49-71 ոստիկանության կադրային քաղաքականության վարչություն և 010-59-40-12 արդարադատության նախարարություն։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության կրտսեր խմբի թափուր պաշտոններում ծառայության անցնելու համար հրավիրվում են Հայաստանի Հանրապետության միջև 35 տարեկան արական սեռի այն քաղաքացիները, ովքեր անցել են պարտադիր զինվորական ծառայություն, ունեն առնվազն միջնակարգ կրթություն, իրենց անձնական հատկանիշներով, առողջական վիճակով և ֆիզիկական պատրաստականությամբ ունակ են կատարելու ոստիկանության ծառայողի պարտականությունները։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության միջին խմբի թափուր պաշտոններում ծառայության անցնելու համար հրավիրվում են Հայաստանի Հանրապետության միջև 35 տարեկան արական սեռի այն քաղաքացիները, ովքեր անցել են պարտադիր զինվորական ծառայություն, ունեն բարձրագույն առավելապես իրավաբանական կամ մանկավարժական կրթություն, իրենց անձնական հատկանիշներով, առողջական վիճակով և ֆիզիկական պատրաստականությամբ ունակ են կատարելու ոստիկանության ծառայողի պարտականությունները։ Նշված պաշտոններում ծառայության անցնելու համար կարող են դիմել նաև Հայաստանի ոստիկանությունում զինվորական ծառայություն անցած վերջին 5 տարիների ընթացքում ծառայությունից ազատված արական սեռի նախկին ծառայողներ։ Ցանկացողները յուրաքանչյուր աշխատանքային օր ժամը 9-ից 17-ը կարող են դիմել ոստիկանության Երևան քաղաքի վարչության կադրերի եւ անձնակազմի հետ տարվող աշխատանքների բաժին՝ քաղաք Երևան, Խանջյան 51։ Տեղեկությունների համար զանգահարել 010-59-69-91, 010-59-62-78, 010-59-62-20, 010-59-62-02, 010-59-62-86, 011-56-14-14 հեռախոսահամարներով։